հավելեցին, որպես պետության գիրակա շատ կարիքների համար, մեր տարածքը, այդ 11 ընտանիք են տարածքները, մեզ հետ կապեցին պայմանագիր քաղաքապետարանի ցիկլով և լիդեր մոբիլ կազմակերպությանը տվեցին որպես կառուցապատող։ Բյուզանդի կենտրոն համայնքի, Բյուզանդի 103, 105, 107 տների տարածքները, 11 ընտանիք։ Մեր տան տարածքում պետք է կառուցեին բնակարան, 3 տարով մեզ հետ կապեցին պայմանագիր կնքեցին։ Բայց փոխանակ պայմանագիրը դիկատարած են, այսինքն կառուցեն, նրանք տարածքը դրել են Գրավ Կոնվերս բանկում, նու գումարները վերցրել են, մենք արդեն 6-րդ տարին գտնվում ենք փողոցում։ Վարձով, շատ քիչ գումար մեզ տրվեց, որ արդեն վաղուց վերջացել են, մենք այսօր բացարձակապես փողոցում ենք։ Եվ ոչ ոք, ոչ մի բան, դիմել ենք բազմաթիվ, մինչև նախագահի աշխատակազմ, վարչապետ, քաղաքապետ, դատախազություն և այլն։ Հիմա դատերն էլ չեն վերջանում, շատ հավանաբար ինչ-որ չենք հասկանում, ինչ է կատարվում։ Հաստ նաև, որ մենք այսօր փողոցում ենք, իմ ընտանիքի 2 անդամը մահացան սրտի կաթվածից, երիտասարդ կրաս և ամուսինս այդ 3 տարում, այդ վերջին 3 տարում։ Հիմա մենք գտնվում ենք ծայրահեղ վիճակում, չգիտենք թե ինչպես մենք գոյատև ենք, կան երեխաներ, կան բազմաթիվ ոնց եք ապրում, որտեղ եք ապրում։ Հիմա վարձով, ձեր միջոցներով, թե իրենք են տալիս։ Մեր միջոցներով, ես թոշակարու եմ, մի կերպ, ինչ որ ձևով գոյատևում ենք, գտնում ենք, ինչ ունենք վաճառել ենք, արհեստականորեն ընկել ենք աղքատի կարգավիճակում, կոնկրետ իմ ընտանիքը, որը մեզ հապում են, մեկը մյուսի վրա գցած, մեկը մյուսին պաշտպանելով, մեզ հապում են, ասում են ինչու եք հավատացել քաղաքապետին, քաղաքապետարանին, կազմակերպությանը, բայց մենք ինչ անենք, ով պիտի գար մեզ հետ պայմանագիր կապեր, մենք ըստ ավանդական ինչպես լինում է պայմանագիր են կապում, հետո կառուցում են կամ անմիջապես են տալիս, այդպես հավատալով հաստույն մենք այսօր պատժում ենք մեր հավատի համար։